Դուք հարգելի լալա ոչ մի տեղ չեք աշխատում եւ ապրում եք Ռուսաստանից ուղարկված գումարով, այն էլ ոչ մշտական։ Իհա, իհա, իհա։ Դուք հարգելի Աշոտ ապրում եք մեկից պարկով վերցնելով, մյուսին վերադարձնելով։ Ոխ, որպես մի նավսելի, առավոտը սրտենա։ Իսկ դուք հարգելի Հրամ, ընդհանրապես ոչ մի տեղ չեք աշխատում, բայց ինչպես են գոյատևում, մենք այդպես էլ չհասկացանք։ Կարո՞ղ է։ Հա։ Ինչո՞ւ մյա։ Ինչո՞ւ մյա։ Գնա միապ աղունիկներ ջան, մի հատ հայրենի համար սեղմեք մեկ։ Տղաս, ասե, աման, ասին ճաղդոտ պատիեստե։ Իմ սխեմա լրիվ հաստատվեց։ Այս ամենը չավարտում ենք ու եկամուտը դնում ենք ստարտափի մեջ։ Իսկ ոն շո՞։ Ինչպես արդեն հասկացաք, դա Բիլ Գեյցի եւ Հոնկոնգի մաֆիայի համատեղ մեծ պլանի մեկ մասն է։ Դե շեֆեր ընդերից։ Մենք էլ կորոշենք, զակասը ձեզ ենք տալի, թե ձեզ ենք զակաս տալի։ Ժորժ ջան, քանի չեք թաթախվել, հրաժարվեք։ Յո, բա։ Ուշադիր լսի, շատ, վաղը ինչ ենք անելու։ Պակի ամենասիրված հերոսները, նոր սերնդի բնակիչները, 25 տարի անց հանդիպել են մեկ երկ տարում։ Մեր Պակը 25 տարի անց, դիտեք միայն կինոթատրոններում։ Ինչպես ասում են Իլոն Մասկը, զբաղեցնելով Forbes-ի առաջին տողը, աստված շատ չհամարի։